Մարտի 24-ն է, գտնվում ենք Կոտայքի մարզի Աբովյան քաղաքից դեպի Նոր Գյուղ, ժողովրդին ավելի շատ հայտնի անգամ Աբովյանի գահի Մռու տանող ճանապարհահատվածում, որտեղ հսկայական փոսերը, այդ թվում մարդաբոյ, արդեն ինչքան ժամանակ է պատուհաս է դարձել վարորդների համար։ Նույնիսկ մարդիկ արդեն բանաստեղծություններ են ձոնում պատասխանատուներին, այդ թվում նման բանաստեղծություն. Ես իմ անուշ Աբովյանից դեպի Նոր Գյուղ տանող փոսերն եմ սիրում։ Ու հիմա այս փոսերը իսկականից հնան, տեսեք, նույնիսկ ոչ միայն փոսեր, այլ նաև հետիոտների համար անցման վայրերը լրիվ դարձել է անանցանելի։ Ճանապարհային այս ճանապարհը, եթե չեմ սխալվում, պիտի վերանորոգվի տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարության ճանապարհային դեպարտամենտ հիմնադրամի կողմից։ Մարդիկ չգիտեն որ փոսը անցնեն, որ փոսը շրջանցեն, որ ավտոմեքենաները, տեսեք մարդը, փոսի մեջ, մարդիկ արդարացիորեն որ ասում են վճարումները կատարում ենք, հարկը մուծում ենք, հա եթե հարկը մուծում են, հարգելի պատասխանատուներ, երբ եք սկսելու այս ճանապարհը սարքեք, նույնիսկ շտապ օգնությունը ժամերով է հասնում այստեղից մյուս գյուղեր, իսկ այստեղից մի քանի գյուղեր կապում է ճանապարհը։ Ուսումնական են, ցույց ա տալի ոնց շրջանցեն մարդաբոյ փոսը, որ այդ փոսը ավտոմեքենայի համար գերեզման չդառնա։ Մի քանի կիլոմետրանոց ճանապարհ է։ Նայեք, հետիոտնի, սա էլ հետիոտային անցման համար է, իբրև թե, Այստեղ էլ հետիոտները պիտի անցնեն նավակով։ Եթե սոցիոլոգիական հարցում անեն, Երևանից հետո ամենաավիրակ ճանապարհներ երևի Կոտայքի մարզը կլինի։ Այնքան շատ է, մարդ չգիտի որը։